Երևանի պատմության թանգարանում երիտասարդների եւ Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը նշանավորվեց Սիրո մտորումներ խորագիրը կրող ցուցահանդեսով։ Այս աշխատանքից հիացած եմ, հիացմունքով եմ նայում։ Երբ նայում ես հատկապես բատիկ աշխատանքներին, միանգամից այդ ներդաշնակ սերը զգացնել է տալիս իրեն։ Սիրտս սկսեց թրթռալ, ինձ ավելի շատ էս նկարն դուրեկ է։ Ամեն իմ տանն է ասում, անպայման ուզում եմ ձեռք բերել իրեն։ Այցելուները ցուցահանդեսից դատարկաձեռն չհեռացան, աղի բլիթները եւս հեղինակի ձեռքով էին պատրաստված։ Սիրո մտորումներ ցուցահանդեսը կգործի մինչև փետրվարի 15-ը։ Ի դեպ, մուտքն էլ ազատ է։